Հանգստացնող ուրցն ու խնկածաղիկը կազդուրող տաղցն ու անթարամը ընդամենը մեկ գավաթ դարմանում։ Ես մեր առույգացնող խառնոցն է, սրոհում, ղանթապա, անթարամ, ուրցադաղց, մի քիչ էլ մելիսա պարունակում։ Խմելուց հետո առույգություն եք զգալու։ Գնել Նազանյանը ծնունդով Տավուշից է ու հենց հարազատ մարզում էլ սկսեց դարման բուսական թեյերի արտադրությունը։ Հայկական բնաշխարհի կազդուրիչ խոտաբույսերի զորության մեջ համոզվել էր սեփական փորձով, խոտաբույսեր, որոնք իսկական դեղ ու դարման դարձան գնելի համար։ Կյանքի դիպվածով տարիներ առաջ խնդիրներ ունեցա առողջական, ու արտերկրի բժիշկը խորհուրդ տվեց, որ բուսաբույժին այցելեմ։ Այցելեցի բուսաբույժի մոտ, որ ինձ 3 ամսվա ընթացքում կազդուրեց իշնորհիվ հայկական խոտաբույսերի։ Արդյունքում միտք առաջացավ, ստեղծել այնպիսի ապրանքանիշ, որ մարդիկ իրոք կօգտվեն, որոշեցինք հիմնել բիզնես, որ մարդկանց և հաճելի նվեր կլիներ և առողջություն կպարգևեր։ Հենց դարման բառը ընտրեցինք, իրենով դարման հենց բառը ասում է բնության ուժի հանդեպ մեր հավատը։ Մասնագիտությամբ իրավաբան գնելն այժմ խոտաբույսերի մասին գիտի ամեն ինչ։ 5 տարի առաջ հոբին դարձավ բիզնես, սկսեց բուսական թեյերի արտադրությունը։ Սա մեր արտադրական տարածքն է, հիմա ներսում աշխատանքներն ընթանում, համեցեք տեսնենք ինչով են զբաղված մեր աշխատողները։ Համագյուղացիներ Հասմիկը, Գայանեն, Արմինեն, Անուշիկը մաքրում են վայրի օրգանական ուրցը, փաթեթավորում և տալիս շուկայական տեսք, ամեն ինչ ձեռքի աշխատանք է։ Տավուշ գյուղից են հիմնականում աշխատողները, որոնց ավելի հեշտ է և տրանսպորտի առումով և գտնվելով արտադրամասը Տավուշ գյուղում, կարծում եմ օրինաչափ է ստեղից աշխատողներ ունենալը։ Տավուշ գյուղի բնակիչների համար դարմանը ստեղծեց աշխատատեղը։ Այս պահին մշտական 10 աշխատող ունեն, հավաքի սեզոնին քառապատկվում են։ Օրվա գրաֆիկը ու պլանային ցուցանիշն էլ այս ցուցատախտակին է։ Մենք մաքրման աշխատանք ենք կատարում, մաքրում ենք ցողունները, նաև մենք բույս օգտագործում ենք նաև տերևները, ծալիտները, ամբողջական, իսկ այս ցողում, ավելորդ խոտեր, միջատներ, ամեն ինչ բույսահամբերից հավաքված, մաքրում ենք, հետո օգտագործում ենք արդեն տուփերի մեջ։ Տավուշում գործարաններ չկան, օդը մաքուր է, ստացվում է որակյալ հումք ու բարձրաժեք արտադրանք։ Ինձ հանդիպած ամենահամով ուրցը դա քարի արևի համադրությամբ ստացված աճած բույսն է, որտեղ արևի էներգիան կլանում է և քարի ու հողի ջերմությամբ աճած բույսն է, ինքը մրցունակ է մնացած տեղերում աճածի համար։ Խոտաբույսերը չորացվում են բաց և փակ տարբերակով, կախված եղանակից։ Սարկը հայկական արտադրության է, բավականին հարմարավետ օգտագործման համար և խոտաբույսերը փրվում աստեղ, հետո ներս ենք ոցում, համատասխան ջերմաստիճանի ժամանակի ընթացքում ինքը չորացումը կատարվում։ Չորացումից և մշակումից հետո բույսերը պահեստավորվում են։ Ստեղ ունենք խնկածաղիկը, օրեգանոն, համարվում է հանգստացնող բույս, հա, ու հին հայկական բժշկության մեջ եմ հանդիպել գրականության մեջ, որ ունեցել է ցավազրկող և կանանց համար շատ օգտակար հատկություններով ավշտված։ Սա դարմանի վերջին արտադրանքներից մեկն է, 9 տեսակի խոտաբույսերի խառնուրդ 1 տուփում։ Տարբեր խառնուրդներ են, յուրաքանչյուրից 3 հատ, խնկածաղիկ, վարդ, լցնում ենք նեյլոնի այս փոքր պայուսակների մեջ, ամրացնում ենք, հետո յուրաքանչյուրը ունի իր տերևիկը, որի վրա գրված է, թե ինչ է պայուսակի մեջ։ Արտադրամասի հարևանությամբ գնելը կառուցեց դարմանատունը, թեյի համտեսի սրահը։ Հյուրերը, գործընկերները արտադրական գործընթացին ծանոթանալուց հետո այստեղ թեյում են։ Ինքը շատ ուժեղ սթրոնգ խառնուրդին է պատկանում։ Ճիշտ ժամանակին և ճիշտ պահին դարմանի կայացման գործում վճռական դեր ունեցավ գնելի գործընկեր բանկը, երբ առաջարկեց զարգացնել բիզնես գիտելիքները։ Ամեն ինչ ցես փոխվել 10-ընթացներից հետո, որը որ իմ բիզնեսի կյանքում ճակատագրական դեր խաղաց լավ իմաստով։ Ճակատագրական ԱԱԳԲԱ Կրեդիտ Ագրիկոլ Բանկի անվճար բիզնես դասընթացներին մասնակցություններ, ինչպես կառավարել դրամական հոսքերը, ծախսերը, վաճառել արտադրանքը և դուրս հանել միջազգային շուկա, դասընթաց, որը դարձավ ուղեցույց դեպի շուկա։ Ես չունեի բիզնես մտածողություն և առաջի աջակցությունը, որ ստացա, իմ բանկի կողմից էր, որը որ սկսեց մտածելակերպ սերմանելի մեջ, սկսեցի մտածել որպես բիզնեսմեն և մա ես ամեն օր փոխվում եմ այդ ճանապարհին, հա, ես որ նայում եմ ինչ է ես մեկ ամիս առաջ, ես հիմա տարբեր մտածողություն ունեմ բիզնեսի վերաբերյալ,
Այսինքն դու պետք է անընդհատ զարգանաս, չասես այս մի բանը ստացա լավնա ու կանգնես։ Երբ արտադրությունը նոր էր սկսում, գնելն ամբողջ աշխատանքն ինքնուրույն էր կատարում ընտանիքի հետ։ Խոտաբույսերը հավաքում էին, չորացնում, երբեմն փչացնում ու տարբեր փորձեր կատարում։ Բիզնես օրինակ են վերում որպես փոքրիկ երեխա է։ Սկզում դու պետք է իրեն լավ խնամես, կերակրես, հագցնես, այդ բոլոր կապրիզները տանես, որպեսզի քո նորը ստեղծածը մեծանա ու սկսի ինքը ծառաստվեր տալ։ Գործընկերոջ ԱԳՎԱ բանկի եւ Գերմանիայի բնության պահպանության միության ՆԱԲՈՒ-ի աջակցությամբ դարմանը ստացավ օրգանական սնունդ արտադրողի սերտիֆիկատ։ Արտադրություն, որը համապատասխանում է միջազգային բիոչափանիշներին։ Էկոսերտիֆիկատը ստացան արտադրության երկրորդ տարում։ Պատճառը արտադրական պայմանների բացակայություններ։ Մերժվելուց հետո բանկի ներկայացուները եղան իմ մոտ տավուշում։ Արտադրամաս չունեի, որոշակի մաս պահվում էր գարաժում, որոշակի աշխատանքներ տարվում էր տնային պայմաններում։ Առողջ քննադատություն եղավ, որ պետք է արագ կազմակերպվի արտադրական տարածք, որպեսզի բոլոր այդ պահանջներին համապատասխանեցվի։ Հաջորդ տարի ձեռնամուխ եղանք արտադրական տարածքի ձեռքբերմանը և վերանորոգմանը, որից հետո դիմեցինք բանկին, արդեն ուրախություն մեզ տեղ կտանք ֆինանսավորող ընկերությունների ցանկում։ Թեյերն արտահանվում են Ռուսաստան, Միացյալ Նահանգներ, շուտով այս խմբականակն էլ ուղևորվում է Ֆրանսիա։ Ֆրանսիա արտահանվող խմբականակներից են, մեր բրենդային տեսքով հենց ունենք պատվեր, ու մի տեսակը հենց այա, ինքը խառնորդ է, հանգստացնող խառնորդ, որը հաճելի ամպել երեկո անժամերին, կամ երբ որ մարդիկ ուզում են ավելի ծանր հոգսերից հետո թեթևություն սկան։ Մեծացնել արտահանման ծավալներն ու շուկաները, հոսքագծեր ներմուծել և մի քանի անգամ կրկնապատկել աշխատողների քանակը ու օնլայնել արտադրական տարածքը։ Գնելը հենց այսպիսին է տեսնում դարմանը տարիներ անց։ Բիզնեսը զարգանում է, դեռ անելիքներ կան։